Տարադրամի 24-7 փոխարկում Fast Bank-ում. Առաջին լրատվականը շարունակում է աշխատանքը բարև ձեզ 2023 թվականի 9 ամիսների ընթացքում Հանրապետությունում գրանցված հանցագործությունների ընդհանուր թվականակը աճել է 12.1%-ով գրանցված 29.682 դեպքերի գերակշիռ մասը 81.1%-ը ոչ մեծ և միջին ծանրության հանցագործություններն են, որոնք համարվում են առավել նվազ հասարակական վտանգավորություն ներկայացնող։ Առանձնապես ծանր հանցագործությունների թիվն աճել է 680-ով, ինչը գլխավորապես պայմանավորված է սպանությունների թվիաճով։ Ըստ առանձին հանցատեսակների աճել են սպանության փորձի, մարդկանց տրաֆիկինգի, սեռական անձեռնմխելիության դեմ ուղված հանցագործությունների, զենք զինամթերքի ապօրինի շրջանառության, ավազակության, խարդախության, համակարգչային տեխնիկայի միջոցով կատարված հափշտակությունների և կաշառակերության դեպքերը։ Թեմայի շուրջ առաջին լրատվականի տաղավարում զրուցելու ենք քրեական արդարադատության փորձագետ Արշակ Գասպարյանի հետ։ Պարոն Գասպարյան, բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերելու համար։ Պարոն Գասպարյան, առաջին հարցի ինչի մասին են խոսում ընդհանուր առմամբ այս հանցագործությունների թվիաճ, ինչի մասին է խոսում։ Տարեստարի մենք ունենք բոլորովին նոր իրավիճակ, հիմա ունենք մոտավորապես 12.1% հանցագործությունների թվիաճ, մտահոգիչ է։ Միշտ է մտահոգիչ, եւ այդ հանցագործությունների թվի աճը չի կանգնել 2011 թվականից սկսած, այսինքն մեր աճը հանցագործությունների 1 կամ 2 տարով չի, առ այսօր է, որ կատարվում է, եւ թիվը գնալով ավելանում է, եւ 10,000-ից ավելով անընդհատ, և սա մտահոգիչ չլինել չի կարող։ Այլ բան, որ հասկանանք ինչ ենք անում այս ուղղությամբ, բանի պետական քաղաքականության մակարդակում, ինչ ենք անում, ինչպես ենք անում, որ առավել շատ կանխարգելիչ բնույթի աշխատանք կարողանանք տանել, այլ ոչ թե միայն ռեակտիվ բնույթի աշխատանքներ, այն է արձագանքել արդեն տեղի ունեցած արարքին։ Տեսեք, դուք բազմիցս նշել եք, որ Հանրապետությունում չկա մարմին, որը կզբաղվի հանցավորության պատճառականության բացահայտման և տվյալների բազա ստեղծելով։ Այս հարցը շարունակում է բաց մնալ նաև այսօր։ Ինչու այն չի դառնում այսպես պետական քաղաքականության հիմք, ինչու։ Դժվարն եմ ասել, որովհետև այո, միշտ ասել ենք, հիմա էլ ենք ասում, որ դրա կարիքը կա, նման կենտրոնի կարիքը կա, և նաև ընդհանրապես հանցավորության կանխարգելման պետական մոտեցման բացակայությունն է սա։ Մենք պետական մակարդակով հանցավորության կանխարգելման պետական ծրագիր ունեցել ենք 2008-12 թվականներին միայն, ոչ մինչ այդ, ոչ դրանից հետո պետությունը չունի մոտեցում, թե ինչ պիտի անել ընդհանրապես հանցավորության հետ։ Իսկ սա կարևոր բան է։ Ընդհանրապես ռազմավարությունը չկա այս ուղղությամբ։ Չկա, հենց այդ, ոչ միայն ռազմավարությունը, չկա հայեցակարգը, չկա այն տեսիլը, չկա այն պատկերացումը, թե ինչ ենք ուզում առաջիկա գոնը 5-ից 10 տարիների համար, որովհետև հանցավորությունը սոցիալական վարքի տեսակ է, նրա վրա ազդեցություն են գործում էկոլոգիական փոփոխություններից մինչև սոցիալական Ամենատարբեր մինչև մեր տեխնիկան, տեխնոլոգիան եւ քաղաքականը եւս շատ պարտադիր է, սոցիոլոգիական հանցարության, սոցիոլոգիական տեսության մի կտոր է, ինչ որ դեպքում նույնիսկ առանձին կտոր է քաղաքական կոմպոնենտը, ճգնաժամերի ժամանակ ինչ է լինում, ինչ է հնչում եթերից, ինչ է հնչում երկրի ղեկավարության կամ որոշում կայացնողների շուրթերից, եւ սա շատ կարեւոր է իհարկե, որովհետեւ ի վերջո արարքը մարդու կողմից է կատարվում, այս արարքի համար ամենակարևոր նկատմամբ գործոնը սա այն մտքերն են, որ ունենում է մարդը, հա, մտքի մակարդակում փոփոխություն է լինում, հույզերի մակարդակում, եւ այնուհետեւ վերածվում է վարքի, սա բոլորիս հատուկ բան է։ Պետությունը պիտի ունենա նախնական գործողություններ, որի անունը ընդհանուր եկեք անվանենք կանխարգելում, եւ այս կանխարգելման հատվածը մեզանում բավականին թեր զարգացած է, եթե չասենք բացակայում է առհասարակ, եւ այս մոտեցման բացակայությունը բերում է նրան, որ դու չես կարողանում ընտրել գործիքներ դրա հետ աշխատելու։ Մենք այսպես ֆրագմենտար ինչ-որ բաներ ենք անում, օրենքով գողերի համար առանձին, չգիտեմ, ինչ-որ 3-4 հոդված ենք ավելացնում կամ հոդվածների մասեր, անչափահասների վերաբերյալ վերջերս անչափահասների բանի երեխաների հետ կապված անչափահասների հաշվառման հետ կապված եւ նրանց հետ կանխարգելիչ աշխատանքների վերաբերյալ նոր կառավարության որոշում եղավ, որին մեր կազմակերպությունը
տարբեր անգամներ դեմ է արտահայտվել սոցիալական արդարություն հասարակական կազմակերպությունը եւ գործիքներդ եթե ճանապարհը շատ հստակ չի նաեւ խնդիրներ հետ եւ այդ խնդիրների լուծման միջոցները սա քանի որ հենց անչափահասների մասին խոսեցիք պարոն Գասպարյան ուզում եմ անդրադառնանք այդ միացնի թիվ 5 դպրոցի 15-ամյա աշակերտի մահվանը նշվում է հարազատները նշում են որ մահը վրա է հասել ծեծի հետևանքով ըստ հարազատների վիճաբանությունը սկսվել է արա բարով դիմելու համար ըստ էության արձանագրում ենք որ այսպես գողական բարքերը դպրոցում նույնպես շարունակվում են եւ ձեր վերաբերմունքը ձեր կարծիքը ինչ անել որ ընդհանրապես բացառենք դպրոցներում այսպիսի դեպքերը վիճաբանությունը տնորենը իհարկե պնդում է որ ընդամենը փոքր այսպես վիճաբանություն է եղել բայց հարազատները պնդում են որ բանը հասել է բրոնսկների եւ տղան հարվածներ է գրել ամենքան կանխավացածը մի կողմ դնելով վելուց ենք տեղի ունեցածը այստեղ մի քանի կարևոր մտքեր եք հնչեցնում Սիրանուշ ջան ուզում եմ դրան առադառնալ հետեւյալ մասով նախ շատ ցավալի է դեպքը եւ իմ եւ բոլորի ցավակցությունները բնականաբար այն ընտանիքի անդամներին ովքեր կրեցին այս անդառնալի կորուստը բայց մի բան կարևոր է որ հաշվի առնենք որ տարիքային զարգացման իմաստով տարիքային զարգացման հոգեբանության իմաստով կենսաբանական փոփոխությունները ֆիզիկական փոփոխությունները բերում են այդպես բուրըն հուզական ապրումներ։ Այդ հուզական ապրումները դրսևորվում են ինչ որ վարքի ձևով որ ոչ միշտ սոցիալական ինչ որ դեպքերում նաեւ ուղիղ հակասոցիալական կամ հանցավոր դրսևորումներ ունեն եւ այսպես բանի տարիքային զարգացման առանձնահատկությունները շատ կապված են այն առարկի հետ թե ինչ պիտի թե ինչ են անում անչափահասները այս իմաստով ուզում եմ ինչ որ մաս առանձնացնել որպես բնական զարգացման ճանապարհ ինչու է տեղի ունեցել դպրոցում կոնկրետ սակայնությունը կպարզի բայց մի շատ կարևոր բան կա թե Եթե օրինակ չափահասների համար մենք միշտ վերցնում ենք անձի մեղավորությունը, այսինքն կոնկրետ մարդը չափահաս, մեկը, որը կատարել է արարքը, մեծահասակի կողմից կատարվածը, մենք միշտ դիտարկում ենք, որ այդտեղ կարևորագույն դերակատարում ունի անձի դիրքորոշումները, մտայնությունը, մտադրությունը, գործիքների ընտրությունը եւ այդպես շարունակ։ Անչափահասների հանցավորության մասով միջազգային փաստաթղթերը եւ միջազգային դիրքորոշումը նաեւ որ մեղավորությունը միջավայրինն է, համայնքինն է, երեխայինը չի։ Ավելին էստեղ ուզում եմ գալ մի փոքր լրացումով այն, որ դուք խոսում եք 15 տարեկանի մասին, բայց նույն էջ միացնում նաեւ 15, 19, 20, 21 տարեկաններ են ներգրաված եղել բանի հանցագործությունների մեջ։ Վերջերս Էրեբունի համայնքում եղել է այդպիսի դեպք, այսինքն ուզում եմ որ տարիքը շատ կարևոր ենք այն իմաստով, որ մեր դեպքում քրեական օրենսգիրքը եւս վերջապես հասանք դրան, որ 21 տարեկանը դիտարկվի ինչ որ դեպքերում որպես անչափահաս քննվելու իմաստով, Գերմանիա մինչեւ 25 տարեկան է դիտարկում, այսինքն այս սա այն տարիքն է, որ երեխայի եւ երիտասարդության մեջ կա նմանություն, որովհետեւ հասուն մարդուն տարբերում է անչափահասից, երեխայից երեք կարևոր գործոն. ընտրություն կատարել, որոշում կայացնել եւ պատասխանատվություն կրել այս երկուսի համար։ Երեխայի պարագայում այս վերջի հատվածը վստահաբար բանջի կարևոր չի, որովհետև ամբողջական սոցիալական նշանակությունը եւ համայնքի վրա ազդեցությունը այդ ամբողջ առարկի երեխաները շատ լավ չեն պատկերացնում եւ սա է պատճառը, որ անչափահասների արդարադատությունը դիտարկում է իսկ ինչ է արվել երեխայի հետ։ Եվ հիմա պետք է հասկանալ ուր է դպրոցը, որովհետև անչափահասների հանցավորության կարևորագույն կետը ոստիկանը չի։ Չի կարելի ոստիկանին դարձնել առանցքային։ Մեր երկրում այն դարել է առանցքային համայնքային սոցիալական ծառայությունների բացակայության, կրթական ծրագրերի բացակայության, երիտասարդների զբաղվածության, եւ այս ամբողջ բլոկ, այսպես գործոնների բացակայության պատճառով ոստիկանը դարձել է կարևոր առանցք, բայց իրականությունը պիտի այդպես չլիներ։ Ավելին, եթե հիշողությունը չի դավաճանում, 2017 թվականից մենք ունենք ավագ դպրոցներում բաներ, ոստիկանության տեսուչներ, ովքեր դպրոցական տեսուչներն են, առանձին հաստիկային միավորներ, բացվեց դեռևս 2017-ին, եթե չեմ սխալվում, եւ իրենք զբաղվում են անընդհատ դպրոցներ մտնելով, առնվազն ավագ դպրոցների մասին է խոսքը, այս ավագ դպրոցներ մտնելով փորձում են տեսնել կա արդյոք հանցավոր
միջավայր է ձեր ասած գողական բարքերով ապրել, չապրել։ Թերևս որևէ դպրոց զերծ չէ, չէ՞, այդ քրեական ենթամշակույթից նկատի ունենք։ Մի քրեական ենթամշակույթ չէ, իրար իշխելու նկատմամբ հուզականության պորտկումը, էլ եմ ասում, դեռահասության տարիքի եւ վաղ երիտասարդության կարևոր հոգեբանական առանձնահատկություն է։ Սա գիտություն է, սա հոգեբանություն, գիտություն է, որը մեզ ասում, այլ բան որ պետք է տեսնել, իսկ սոցիալական ոլորտը սրա հետ միասին ինչպես է աճում, այսինքն լավ, որ երեխան կարող է լինել շատ հուզական իր կենսաբանական փոփոխությունների եւ շատ բուրըն ընթացող փոփոխությունների արդյունքում կարող է ցուցաբերել նաեւ այսպես անկարգ վարք, հա, կամ շատ այսպես հակահասարակական անգամ։ Իսկ ինչպես ենք հսկում, ինչպես ենք կարողանում վերահսկողության տակ պահել այս վարքի ձևը, որպեսզի հանկարծ իրեն կամ ուրիշին վտանգ չսպառնա։ Այս հարցի պետությունն է պանոն Ասպարյան, որովհետև մեր դպրոցական միջավայրն էլ, համայնքի միջավայրն էլ եւ առաջին հերթին միկրոմիջավայր ընտանիքը պետք է հասկանալ այդտեղից ամբողջական ընտանիք է թե ոչ, արդյոք հոգեբանական իմաստով հուզական պատկանելիություն կա այդ ընտանիքում թե ոչ, սոցիալական ծառայությունները մատչելի եւ հասանելի են արդյոք այդ ընտանիքին թե ոչ, թե միայն նպաստ բաժանելով ենք զբաղված եւ դրանով ոչինչ չեք լուծելու բնականաբար։ Ինչպես զարգացնենք համայնքի սոցիալական ծառայությունը, ես դες հիմա կարող եմ հարց տալ, դուք գիտեք ձեր համայնքի սոցիալական ծառայությունը, կարծում եմ չէ, կարողա դուք նույնիսկ ձեր տարածքի թաղայինին անգամ չգիտեք ոստիկանության, բայց այստեղ շատ կարեւոր կոմպոնենտ կա կրթական եւ լուսավորչական մասով, այսինքն տեղեկացվածության բարձրացման, թե ինչպես օրինակ Սիրանուշը որպես հայր, ես որպես հայր, մնացած քաղաքացիները ինչպես տարբերակեն երեխայի զարգացման շրջանում վարքի փոփոխությունները, ինչպես լինենք առավել զգոն, ինչի վրա ուշադրություն դարձնենք, եւ այստեղ սոցիալական, կրթական եւ իրավապահ համակարգի այս դեպքում ոստիկանության ծառայությունների համատեղ աշխատանք է պետք։ Եվ այդ որ ասում կառավարության որոշում չկա, հայացք չկա դեպի ապագա, ռազմավարություն չկա, որը հաստատի կառավարությունը, որտեղ ամեն մեկը տեսնի, ով է տեղեկատվություն հավաքագրողը, ով է վերլուծողը, ով է ստեղեկությունը հաղորդելու իրավապահ մարմինը, ով է տալու սոցիալական ծառայություններին, ով է տալու կրթական ծառայություններին, ինչպես ենք տեսնում ռիսկային այսպես կոչված ընտանիքներն ու երեխաներին, որ շատ ավելի այսպես ընդրողաբար մոտենանք հատկապես այդ ընտանիքներին, ինչ ծառայություններ ենք փորձելու տալ, դասապատրաստումներ եւ այլ եւ այլ։ Իդեպ այդ վիճաբանությունից հետո փաստորեն հարազատները որևէ կերպ չեն դիմել իրավապահ մարմիններին եւ փաստորեն մենք տեսնում ենք, որ տղան մահացել է, նորեն բարձրացնում, թե ինչ է տեղի ունեցել։ Այս խնդիրն էլ կա, որ շատ հաճախ ընդհանրապես զերծ են մնում ոստիկանությանը դիմելու, շատերը մեր հասարակության մեջ ընդունված է, ասում են, գործ տվող հոչես։ Սա հասարակական է, այո, ես հիշում եմ, եթե չեմ սխալվում, այդ դեպքներ, երբ որ ասում էին, բերել են առաջին կանխավարկածներ, որ ընկել է երեխան, ասել են, ընկել է, ծնողներն են ասել, որ ընկել է երեխան, ծեցված երեխային դժվար ասել ընկել, ասես դու անկդ հայտերուն տեսնում ես, բայց ենթադրում էի, որ կբուժվի, դե լավ, երեխաներն իրար հետ կռիվ չանեն, վաղը մյուսօր իրար աչքերի են նայելու, այդպես խաբար բզիկությունը չանեն, սա մի իմաստով, այո, այդ բանի հանցավոր չասեմ, բայց իրավապահ համակարգից ամեն ինչ թաքցնելու ճանապարհով մենք բոլորս ապրում ենք մեր կյանքում, սկսած մեքենա վարելուց, քայլելուց, վերջացած մեր երեխաների վերաբերյալ տեղի ունեցող երևույթները թաքցնելուց։ Այստեղ մի կարևոր կոմպոնենտ կա, թե ինչու է դա այդպես, եւ այդ ինչուները ունեն պատմամշակութային առանձնահատկություններից վերջացած քաղաքական եւ քաղաքացիական կոմպոնենտով։ Եվ դա հետեւյալն է, իսկ մենք ինչու չենք վստահում, չէ՞ որ այս երևույթը անվստահության քվե, անվստահություն ենք մենք հայտնում իրավապահ համակարգին, ասում ենք, մենք չենք ուզում, որ դուք իմանաք, իսկ ինչու չենք ուզում իմանալ, որովհետև իրավապահ համակարգը պատժողն է, աջակցողը չի, բայց մենք չենք էլ հայտնում սոցիալական ծառայություններին, որը աջակցողը եւ պատժող չի, որտեղ վախենում ենք, որ նրանք էլ կարող է ասեն։ Այս տոտալ անվստահության խնդիրը, որ պետք է լուծվի, սա պետք է լուծվի առաջին հերթին պրոֆեսիոնալ աշխատանքով եւ իրավական համակարգով ու իրավական կառուցակարգերով, որպեսզի հանկարծ տուժողը, որին ծեծել են, որը գնահատվի ոստիկանությունում, այդ ոստիկանությունն էլ չասի, լավ տղա, ես մի քիչ ծեծել են, գնա տուն, չլինի ոստիկան, որը այդ ուժողին այնքան
անգամներ կան չի նույն քնչական համակարգ կամ դատախազություն կամ դատարանում այնքան հարցակներ են ստեղծում ժողովին, որ ասի ես էլ չեմ ուզում պատմել իմ ծեծված, էլ չեմ ասում սեռական բնույթի հանցագործությունների մասին։ Ինչպես ենք վերաբերվում քրեական արդարադատության ընդհանրապես այս խողովակ մտած մարդկանց և անձանց, ովքեր կասկածվում են արարքը կատարելու համար, այսքը հանցագործության մեջ կասկածվող մեկը, բռնություն գործադրող մեկը, հա, երկու դեպքում էլ սխալ է աշխատանքը։ Ինչպես ենք վերաբերվում տուժողին, այստեղ մի շատ կարևոր կոմպոնենտի մասին եմ ուզում խոսել, որ մենք բազմաթիվ անգամներ ներկայացրել ենք, որ պետությունը լավագույն բանը, որ կարողանում է անել, դա լավագույն դեպքում հանցագործին գտնելն է և պատժի ենթարկելը, ինչ որ հարկադրանքի միջոցով, թե չափահասներին, թե անչափահասներին։ Բայց մենք մի շատ կարևոր կոմպոնենտ ենք մոռանում, և սա տուժողն է։ Որ ծառայությունն է մտնում այդ մարդկանց տուն ու ասում, լսեք, մենք գիտենք, որ դուք կորուստ եք ունեցել, և էական չի դառնալի կորուստ է, թե անդառնալի, էական չի տատիկի թալիսմանն են գողացել այդ տնից, չգիտեմ, 100,000 դրամ են գողացել, թե անդառնալի կորուստ է եղել, մեկը արդեն չունի որդի, մյուսը չունի եղբայր, մյուսը չունի քույր և այլն։ Որևէ մեկը պիտի մտնի ու ասի, պետությունը ձեր մասին հոգ է տանում, սկսած ֆինանսական և քաղաքացական հայցի պարագայում կամ որևէ նյութական վնաս պատճառով դեպքում այդ նյութական վնասի հատուցումից, մինչև հոգեբանական սոցիալական աջակցությունը, և չունենք, դուժողը մենում է իր դարդով մենակ, և սա կարևորագույն բաներից մեկն է, որ պետությունը ևս ձեռքը չի հասել վերջի 30 տարում, առհասարակ նոր քրեական դատավարության օրենսգիրքը կարծես մի փոքր ուզում է այդ խնդրին լուծում տալ, որ պետությունը նաև փոխհատուցման ինչ-որ հնարավորություններ ընձեռի, ռեաբիլիտացիոն ինչ-որ իմաստներով գործի կարճման սիստեմ է դրել, ինչ-որ ինստիտուցիոնալ, բայց սա դեռ չի գործում իր ամբողջ ծավալով, որովհետև համայնքը զորավոր չէ, որովհետև համայնքի կառույցները հասանելի չեն իրենց աշխատավարձի պատճառով, իրենց անձնակազմի քանակի պատճառով և անձնակազմի որակի պատճառով ևս։ Ուստի չեն կարող ունենալ պրոֆեսիոնալ աշխատանք այս բոլոր բաղադրիչների բացակայությամբ։ Սոցիալական աշխատանքի ֆակուլտետը ավարտում կամ ամբիոնը, նա պիտի հասկանա, նա ուր է գնալու աշխատանքի, որտեղ է ներդրվելու սոցիալական աշխատանքի մասում, բայց բոլորը, բոլոր նկատի ունեմ կրթության և այդ կրթական մակարդակի, մասնագիտական մակարդակի ռեալիզացիայի ինստիտուտները իրար հետ անջրպետված են, իրար հետ չեն խոսում, և հանցագործության շատ կարևոր հոգեբանական տեսության կոմպոնենտներից մեկը կարողությունների և հնարավորությունների, ցանկությունների և կարողությունների անհամապատասխանությունն է, երբ ուզում ես ռեալիզացվես, երբ տեղը չկա ռեալիզացվել։ Ըստ էության, այս 30 տարիների բացը շարունակվում է, պան Գասպարյան, եթե ձեր նշած այս խնդիրները լուծում չստանան, ըստ էության, ցավոք, այսպիսի դեպքերը մեր իրականության մեջ անխուսափելի են լինելու նաև առաջիկայում։ Հորոտեսական բան է, կանխատեսում է, բայց իրատեսական կարող է դա դառնալ, որովհետև էլ եմ ասում, եթե դու չգիտես ինչն է բերում մարդկանց քաղցկեղի կամ, չգիտեմ, հարբուխի կամ այսինչ կամ այնինչ վիրուսով հիվանդանալուն, եթե դու չգիտես ինչու ա դա այդպես, եթե դու չգիտես սահմաններդ որտեղ պահես, իհարկե ստիպած ես լինելու գնել շատ մեծ քանակությամբ դեղորայք, որ հիվանդացած մարդուն 10 ու դու չգիտես էլ այդ դեղորայքի ազդեցությունը ունի թե ոչ, թե հակառակը, որովհետև այդ վերլուծությունը չկա, այդ պատկերացումը չկա, այդ դիագնոստիկա անող մարմինը չկա, որպեսզի կարողանանք հասկանալ ինչ պիտի արվեր, որ չի արվել։ Հիմա որ ոստիկանության պետը ստեղ կանգնած էր, ասել է, բայց ինչ պիտի անեի, ես լավագույն դեպքում ոստիկանության մասին օրենքը պիտի ցիտեմ միջազգային փաստաթղթերը, որի տակ մենք ստորագրել ենք, իդեպ շատ փոքրիկ կոմպոնենտ է, բայց շատ կարևոր, անգամ լրատվամիջոցների համար, դուք ինչ թվերը, որ հրապարակում եք, դա ոստիկանության թվերն է, ճիշտ է, այդ թվերը չի անպատասխանում… Նաև դատախազության ներկայացրած թվերը կային, ծանր հանցագործությունների հետ կապված… Ճիշտ է, բայց դատախազությունը չունի անչափահասների մասով առանձնացված տիրույթ… Նշվում է պարզապես, որ 530-ով ավելացած դեպքերից 484-ը հանկարծամահության դեպքերն են, որոնք նախկինում հանցագործություն չէին համարվում։ Դե շատ լավ, հասկացա, բայց ուզում եմ հիմա շատ տեխնիկական մասի եմ տանում, ինչու եմ հատկապես ԶԼՄ-ներին ուզում առադառնալ, որ նախ երեխաների հանճապահասների հանցավորության 8 մեծ գործոններից ամենակարևորներից մեջ մեդիան է, իսկ մենք ինչ ենք տալիս
երեխաներին ինչ են սովորում, որտեղ է բռնությունը, արդյոք կարողանում ենք բռնությունը թաքցնել, արդյոք ինչպես ենք մենք լուրը հաղորդում, որ լսում են նաև դեռահասը 14, 15, 17 տարեկան, եւ մի կարևոր կոմպոնենտ այդ վերլուծությունների մասով կայքերն են այս քրեական արդարադատության, ոստիկանություն, քնչական, դատախազություն, դատարաններ, դատարանից կարող ես ներբեռնել մի հատ Excel ֆայլ, որտեղ կտեսնես անչափահասների պատիժների մասով, ընդամենը, որտեղ ես մարդը հենց պատիժների հատվածն է, ամեն մեկ քնչական կոմիտեն տալիս է մի փոքր կտոր անչափահասների կողմից կատարված եւ նրանց նկատմամբ կատարված, բայց ոստիկանություն եւ դատախազություն չես կարողանալու տեսնել, որովհետեւ ոստիկանությունը ընդհանրապես կայքը թարմացրել է եւ վիճակագրությունը չի երևում ընդեղ, որտեղից պիտի Պարբերաբար կարող է ազգային ժողովում կան հաշվետվության եւ դատախազության եւ ոստիկանության։ Ես ուզում եմ ասել, որ շատ կարեւոր փոփոխություն է տեղի ունեցել կարծես թե մտքերում եւ վարքի ձևերում, դատախազությունը պահում է իր հաղորդումները դեռևս այնպես ինչպես պահված է եւ ասեմ, որ բավականին այսպես խրթին լեզվով մի բան է, որ շատերը, եթե իրավաբանության գոնե բակալավր չեն ավարտել, շատ դժվարությամբ կարող են հասկանալ, այնինչ մենք ունենք պարտավորություն համբանի թմրամիջոցների եւ հանցավորության կանխարգելման ՄԱԿ-ի, գերասենյակի եւ մնացած մի շարք այլ կազմակերպությունների համար, որ մենք պիտի թափանցիկ եւ հաշվետու դարձնենք նաեւ հանցավորությունը։ Սրա քաղաքական կոմպոնենտն է, որ այստեղ նաև 60-ի թե ոստիկանությունը, թե դատախազությունը պահանջում է։ Բոլորը ունեն, որտեղ պետք է Երևա ձեր կատարած աշխատանքը, հաշվետվությունը, օրինակ, չգիտեմ, բացում է Skype-ը, միջազգային կազմակերպությունը, համագործակցությունը երկրորդ տեղում է։ Մի հատ նորություն է կողքի միջազգային կազմակերպություն։ Ինչու է դա այդպես, ես չգիտեմ, դեմ չեմ թողնի, նաև միջազգային գործընկեր է այդտեղ, բայց առանձին կոճակ սահմանել նրա համար, որ մտնես ու ամեն ինչ երևացող է նկարներով եւ այլ եւ այլը, եւ դու չունես վիճակագրությունը այդքան հասանելի վայրում, դա նշանակում է, որ դու չես ուզում, որ ես տեսնեմ, այսինքն դու որտեղ ես մի քաղաքականություն, որ եթե քեզ պետք է իրավաբանական անձես վիզանձես եական չի գրի, մենք կտանք, այսպես չի աշխատում քրեական արդարադատությունը, ընդհանրապես պետական կառույցը չի կարող ասել, եթե քեզ հետաքրքրում է գրի մեզ, ոչ, դրա համար ստեղծված են այդ կայքերը եւ պետք է կարեւորություն տալ, եւ այդ կարեւորությունը հստակ է բոլոր բաներում, ասում չգիտեմ, կիբեր հանցագործությունների համար կարեւորություն է տալիս մի ամբողջ հատված եւ չկա անչափահասները նրանց կողմից կամ նրանց դեմ ուղված հանցագործությունը։ Եվ այսպես շարունակ, այսպես կարելի է երկար բան անել, բայց այս ամբողջական պատկերը, վիճակագրությունը եւ վերլուծությունը մեր երկրում շատ կարեւորված չեն։ Մեր ոչ մի ռազմավարություն, բացարձակ ոչ մի ռազմավարություն հետազոտահեն չի։ Չկա հետազոտություն, այնը ներկայացուցչական, ոչ թե 1-2 դպրոցում արված կամ 1-2 կազմակերպությունում, այլ ամբողջ ազգային մակարդակի հետազոտություն չունենք, որպեսզի ասենք, ինչու ենք որոշում այս ինչ օրենքը ընդունել, կամ այս ինչ կառավարության որոշումը, կամ այս ինչ հարաբերությունը կարգավորել։ Եվ սա շատ կարևոր է, որ երկրի ռազմավարությունները ունենան պատճառականություն, ինչուների պատասխաններ։ Շնորհակալ եմ, պարոն Գասպարյան, հիշեցնեմ, որ առաջին ժառանգականի տաղավարում զրուցում էին քրեական արդարադատության մասնագետ Արշակ Գասպարյանի հետ։